Այս տարվա մարտի 16-ի տվյալներով աշխարում բենզինի միջին գինը կազմել է 1 դոլար 4 سنت։ Երեք ժողովուրդ օրաթերթն արձանագրեց, որ բենզինի եւ դիզելային վառելիքի գները եւս 10 դրամով նվազել են։ Հայաստանյան որոշ բենզալցակայաններում ռեգուլյար տեսակի բենզինի 1 լիտրը վաճառվում է 380 դրամով, պրեմիումը՝ 400 դրամով։ Պատճառը նավթի գների անկումն է, որն էլ հանգեցրել է բենզինի եւ դիզվառելիքի իջանացման։ Այս ամենի արդյունքում հայաստանցիներն են շահել, բայց կոգնից նկատենք որ բենզինի գինը չի կարող նվազել այնպես ինչպես նավթինը քանի որ բենզինի գնագոյացման մեջ նավթի գնի ազդեցությունը փոքր տոկոս է կազմում նկատենք որ եվրասիական տնտեսական միության անդամ երկրներում որի անդամ է հանդիսանում նաև Հայաստանը բենզինը վաճառվում է գնային զգալի տարբերությամբ դե բնականաբար համատած եվրասիական տնտեսական միության անդամ մյուս երկրների հետ բենզինն ամենաբարձր գինն ունի Հայաստանում նշենք որ Ղազախստանում մարտի 16-ի դրությամբ բենզինի մեկլի 3 միլիլիտրի միջին գինը կազմել է 196 դրամ։ Բելարուսում բենզինի 1 լիտրի միջին գինը կազմել է 377 դրամ։ Ռուսաստանում 300 դրամ, իսկ Ղրղստանում բենզինի միջին գինը կազմել է մոտ 294 դրամ։